Բարև ձեզ, բարեկամներ, Փակ TV-ն է եթերում եւ ուզում եմ նախ ողջունել բոլոր նրանց, ովքեր սպասում են մեր հերթական թողարկմանը։ Ասեմ, որ այսօր դարձյալ ուղիղ կապով միացել ենք Մոսկվա, ուր մեր զրուցակիցն է լինելու Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախկին նախարար, գեներալ-մայոր, համահայկական ճակատ շարժման առաջնորդ Արշակ Կարապետյանը։ Բարև ձեզ, պարոն գեներալ։ Բարև ձեզ, պարոն Ղուշյան։ Գիտեք, ես իհարկե շատ ուրախ եմ մեր հերթական կապի համար, բայց ասեմ, որ իրավիճակը քանի գնում այնքան տխրում է, տխուր է դառնում, եւ իհարկե այսօր երևի մեր զրույցը սկսենք այսպիսի մի հայտարարությամբ, որը արել է արտաքին գործերի նախարարը Հայաստանի Հանրապետության Արարատ Միրզոյանը, ահա թե ինչ է նա ասել։ Շատ ինտենսիվ երկխոսում ենք Թուրքիայի հետ։ Հուսով եմ առաջիկայում շատ շոշափելի պայմանավորվածություններ ձեռք կբերենք։ Սակայն Թուրքիայից էլ իրենց հերթին հայտարարում են, որ Զանգեզուրի միջանցքը կլինի միջին միջանցքի թողունակության մեծացման հիմնական գործոնը։ Ի վերջո, պարոն գեներալ, ինչով կարող է ավարտվել հայ-թուրքական այս երկխոսությունը, այս հարաբերությունները, ինչ լուծում կարող են ստանալ դրանք իրականում։ Թուրքիան այն եզակի երկրներից է, որ պատմության մեջ, կարող եմ ասեմ, մենք երբևիցե նորմալ հարաբերություններ չենք ունեցել այդ հարևան երկրի հետ։ Որպես անկախ պետություն միշտ եղել ենք ինչ որ հակառակ դաշտերում, եւ կարծում եմ, որ պատմությունը այդպես էլ շարունակվելու է։ Իհարկե, մեր երկրի իշխանությունը փորձում է իր աթոռի համար ինչ որ արդյունք ցույց տա, եւ այսօր թուրքերը փորձում են ամեն ինչ անեն, որ գործող իշխանությունը մնա իր աթոռին։ Դա է հիմնական նպատակը այս ամենին, եւ ստեղծում են ինչ որ այսպես տպավորություն, խաղաղության տպավորություն եւ այլ եւ այլ։ Թուրքերը հասկացել են մի բան, ընդամենը 1 տարի պետք է փայփայել Փաշինյանին, որ նա ընտրվի, դրանից հետո թե ինչ կլինի, արդեն մենք ակնհայտ կտեսնենք։ Իսկ ես կարող եմ ասել ինչ ա լինելու, պահանջները շարունակվելու են, մենք դա տեսնում ենք։ Դուք հիշում եք, որ երբ որ Թուրքիան 90-ականներին փակեց Հայաստանի հետ սահմանը, պայման դրեց, ասեց Ղարաբաղի հարցը մինչև չլուծվի, ես այդ սահմանը չեմ բացելու։ Դե ըստ իրենց Ղարաբաղի հարցը ոնց որ թե լուծվել է այնպես, ոնց որ իրանք էին ուզում, ըստ իրենց։ Հիմա նոր պայմաններ են ի հայտ գալի։ Վիրտուալ հայտարարություններ են անում, որ Ադրբեջանով տրանզիտը, ապրանքը գալու է Հայաստան։ Լավ, իսկ ի՞նչ է ստացվում։ Ստացվում է, այս հարց ունեմ, Ադրբեջանի նախագահան համաձայնվել է, որ մեր սահմանում, ասենք, մեր սահմանապահան կամ մեր մաքսային աշխատողը պետք է ստուգի այդ բեռները, որը որ, ասենք, ու այդ ղեկին կարա լինի ադրբեջանցի։ Ինձ համար հետաքրքիր է։ Կամ Թուրքիան համաձայն է դրան, ինձ համար հետաքրքիր է։ Եթե խոսում ենք սահմանները բացելու մասին, ապա իմ մոտ էլի հարց է առաջանում, բայց այդ դելիմիտացիան ի՞նչ եղավ։ Ինչի կանգնեց այդ դելիմիտացիան։ Ադրբեջանցիք ստացան ինչ ուզում են, եւ այսօր ոչինչ չի արվում։ Ես կարծում եմ, որ այս ամբողջը բուտաֆոր է եւ ոչինչ չի տալու հայ ժողովրդին, եւ մեզ տանում են ընդամենը, սենց ասեմ, մեր ականջներին, ես մի անգամ ասել եմ, մակարոններ են կախում, եւ մեր երկրում, մեր երկրի ղեկավարը ցավոք սրտի չի վայելում հարգանք որևէ մի երկրում, մանավանդ հակառակորդների մոտ։ Թուրքերին պետք է հայ դավաճանները, բայց դա չի նշանակում, որ թուրքերը իրենց հարգում են եւ սիրում են։ Սա դրա մասին է, եւ ամբողջ աշխատանքը գնում է դրա շուրջ։ Պարոն գեներալ, շատ հետաքրքիր միտք է արտահայտում նաև Հայաստանի վարչապետը, ասում է, Ադրբեջանի կողմից արգելքը հանել, որպեսզի բեռնատար մեքենաները Ադրբեջանի տարածքով կարող են գալ նաև Հայաստան, սա իսկապես պատմական որոշում է։ Պատկերացնում եք ինչ է ասում մեր երկրի վարչապետը։ Մենք էլ մեր հերթին ասում ենք, պատրաստ ենք բոլոր կոմունիկացիաները բացել դեպի Ադրբեջան, դեպի Թուրքիա գնացող ճանապարհներով։ Եվ ես ուզում եմ հարցնել, այս ամենը իր մեջ ներքին անվտանգային ռիսկ չի պարունակում։ Պարոն Ղուշյան, ռիսկը նա է, որ այդ ամեն ինչը, նորից եմ ասում, մեր այդ ՔՊ Ք կոչեցյալ եւ թուրքական տանդեմը ամեն ինչ անում է, որ այսօրվա Հայաստանի իշխանությունները մնան իրենց աթոռին։ Կներեք, ոչինչ չէր խանգարում այդ նույն հայտարարությունը Հայաստանը, ասենք, աներ 18 թվականին, օրինակ, 16 թվականին, ոչ մի բան չէր խանգարում։ Ինչա, երբևիցե Հայաստանը ասել է, որ մենք պատրաստ չենք մեր երկրով, ասենք, ադրբեջանական բեռները անցնի, ես չեմ հիշում այդպիսի բան։ Միշտ էլ մենք պատրաստ ենք եղել։ Ինչ է նշանակում պատմական որոշումը այսօրվա իշխանությունների կառավարման օրոք Արցախի հարցումն է։ Ուրիշ պատմական որոշում չկա։ Այն մնացածը ինչ որ տեխնիկական հարցեր են։ Այն մնացածը ոչնչություն է դրա համեմատ։ Պատմական որոշումը դա, իրանք մտել են պատմության մեջ, այս սաղ մոռացվելու է։ Սաղ մոռացվելու է, բայց Արցախի հանձնումը մնալու է հայոց պատմության մեջ Նիկոլ Փաշինյան անունով։ Կարա 80 հատ գեներալ դատի, կարա 100 հատ սպա դատի, նահանջի համար, չգիտեմ, սխալ որոշման համար, եւ այլ, եւ այլ, եւ այլ, բայց այդ մարդը պետք է մի բան հասկանա։ Պատմությունը հիշում է առաջին դեմքին։ Առաջին դեմքը ասել է՝ Արցախը Ադրբեջանի տարածքը։ Դա է պատմական որոշումը։ Ու իմ մոտ հարցեր կա, եթե Արցախը Ադրբեջանի տարածք է, ինչ գործ ունես, դատում ես, օրինակ, պաշտպանության բանակի հրամանատարներին։ Դու ով ես։ Իրավաբանորեն դու ով ես։ Այն նույն հաջողությամբ, չգիտեմ, կարա դատի ինչ որ, ասենք, Թալիբանի ջոկատի հրամանատարի։ Ինքը ով է։ Ու նորից եմ կրկնում, վերջի 8 տարվա այս իրենց կառավարման մեջ պատմական որոշումը դա է։ Ուրիշ պատմական որոշում չկա, որը ընդունել է անձամբ ինքը, անձամբ ինքը։ Դե ես ուզում եմ խոսեք նաև եկեղեցի պետություն այս հակամարտության մասին։ Տեսեք, վերջին պատարագը Հովհաննավանքում, որտեղ ակտիվորեն մասնակցում էր նաև Փաշինյանը, ես չգիտեմ ինչպես կարելի է այդ ամենը որակել։ Ձեր կարծիքով ի վերջո ինչ է կատարվում։ Ես կանվանեի այդ բոլորը, ինչ որ տեղի է ունենում Հայաստանում, այսպես մի նախադասությունով. Լենին պապի արկածները Հայաստանում։ Գիտեք, ընդհանուր առմամբ ես կոմունիստներին շատ լավ եմ վերաբերվում, բայց բոլշևիզմն ու կոմունիզմը եւ կոմունիստները տարբեր բաներ են։ Ինչ արեց Լենին պապին։ Հա։ Ես պետքա կրկնեմ, մի անգամ ասել եմ։ Ասեց, բոլոր հարուստները վատն են, ցարի բոլոր չինովնիկները կաշառակեր են, ցարը վատն ա, հետո ինչ արեց։ Այդ հաշվին ժողովրդին հանեց ոտի, հա, խոստացավ ժողովրդին, որ հեսա կգա հողը կտա ժողովրդին, զավոդները կտա բանվորներին, ժողովուրդը հավատաց, վեկացավ, հեղաշրջում արեց։ Ինչ արեց մյուս քայլը Լենին պապին։ Եթե հիշում եք, հարձակվեց եկեղեցիների վրա։ Մինչև այդ հիշում եք, Բրեստի պայմանագիրը կնքեց, հողերը հանձնեց։ Եվ այդ Ուկրաինայի կեսը, եւ Բելառուսիայի կեսը, Արաքսով անցկացրեց, նու, ուրիշ մի փոքր պայմանագրով, պայմանավորվածության համաձայն, ոչ թե փոքր, մեր համար կարևոր պայմանավորվածության համար, Արաքսով անցկացրեց Հայաստանի սահմանը, բավականին մեծ հողեր զիջեց ու չէր էլ թաքցնում։ Ասում էր, որ նրա համար եմ անում, որ բոլշևիկները պահեն իրենց աթոռը կառավարման ղեկին։ Նույն բաները անում է։ Եւ դրանից հետո, պետքա կրկնվեմ, Լենինը սկսեց հարձակվել եկեղեցու վրա։ Եւ մենք հիշում ենք եկեղեցիների պատմությունից, եկեղեցիների ոչնչացումը, տերտերների ձերբակալումը, մենք հիշում ենք այս ամենը, ինչ որ մենք այսօր տեսնում ենք։ Ոչ մի նոր բան չի բերել բանը։ Այն ժամանակ է սկսեցին համատարած կալանավորումները, օպոզիցիոներների ոչնչացումը, բանտերում բանտերով մարդկանց լցրելը, մեր մոտ նույնն է կատարվում։ Նույնն է, ու սա լավ բանի չի բերելու։ Եւ եկեղեցին մասնատելով, հասկանում եք, Հայաստանը չի կարող ունենա արտաքին աշխարհում ինչ որ մի դեմք։ Մեր եկեղեցին այսօր ամենակարևոր ներկայացուցիչն է հայ ժողովրդին կողմից, եւ դրա մասնատումը ազգային անվտանգության խնդիր է։ Ու նա դա անում է իր աթոռի համար։ Հիմա եթե դու գնում ես ալտերնատիվ եկեղեցի ես սարքում, ժողովուրդ ջան, եկեք ալտերնատիվ կառավարություն սարքենք։ Ինքը իրան տերտեր է նշանակում, մենք էլ մեզ վարչապետ նշանակենք, պրծնենք։ Այդ դրա մասին է խոսքը։ Պետությունը չի կարելի քանդել, որտեւ այդ փոս քանդողը ընկնելու է այդ փոսը։ Ես նորից եմ ասում, ես կարծում եմ մենք իրավունք ունենք ալտերնատիվ պետություն, կառավարություն, կներեք, ալտերնատիվ կառավարություն սարքելու մասով։ Ես պետություն ասի, ներող եղեք, կառավարության մասին է խոսքը։ Ալտերնատիվ կառավարություն սարքենք։ Եկեք սարքենք։ Կոչ եմ անում բոլորին։ Եկեք սարքենք ալտերնատիվ կառավարություն։ Եվ ժողովրդի այն մասը, որը կուզի ենթարկվի այդ կառավարությանը, այսպես ասեմ, եկեք գնանք այդ ճանապարհով։ Մասնատելա, թող մասնատի։ Պարոն գեներալ, դե գիտեք, որ կառավարությունը ընդունեց որոշում, համաձայն որի բանակում ծառայելու ժամկետը կրճատվել է կես տարով։ Եւ նախընտրական այս փուլում նման որոշում ընդունելը արդյոք խնդիրներ չի կարող առաջացնել եւ ինչ խնդիրներ կարող են դրանք լինել։ Նորից եմ կրկնում, որ բանակը դա մի մարմին է, մի կառույց է, որը որ չի կարա այսպես պերիոդներով, այսպես ինչ որ կտրուկ փոփոխություններ արվի։ Ինքը պետք է ստանա հավասարաչափ զարգացում։ Անցել է 8 տարի սրանք իշխանության են։ Երեկ լսում եմ հայտարարություն են անում։ Արագ բանակը զարգացնելու ենք։ Բա 8 տարի ինչ էիք անում։ Իմ մոտ հարց է։ Նոր եք սկսում։ То есть մենք ձեզ հիմա պետք է նորից մանդատ տանք, այն հույսով, որ նորից մի քանի տարի հետո դուք կհելնեք կասեք բանակը պետք է զարգացնենք։ Իհարկե ոչ։ Չի ստանալու այդ մանդատը։ Բացի դրանից, 1.5 տարի կծառայեն, 1 տարի կծառայեն, կես տարի կծառայեն, 3 տարի կծառայեն, թե 2 տարի կծառայեն, դա չի որոշվում երկու անձով։ Չունեն ոչ մի ծրագիր, ես իրենց հայտարարությունից հասկանում եմ։ Ասում է պայմանագրայիններով, տեսեք ինչ են ասում, պայմանագրայիններով կապահովենք զինված ուժերը, բայց միևնույն ժամանակ հայտարարում են, ասում են մեր երիտասարդությունը հիվանդ է։ Այդ չհասկացա, եթե ինքը 18 տարեկանում հիվանդ է, դուք իրան 25 տարեկանում զորակոչեք որպես պայմանագրին, ինքը արդեն առողջ ա լինելու։ Հարց եմ տալի, բայց որտի՞ց եք վերցնելու այդ առողջներին։ Ասում է, երիտասարդության մեծ մասը հիվանդ է, դրա համար որոշել ենք 1.5 տարի սարքենք։ Բայց ասում է, պայմանագրային, ասում է, կբերենք, կլցնենք։ Ես էս մի բան ասեմ։ Պայմանագրային ծառայությունը մենք սկսեցինք դրանով զբաղվել դեռևս 15 տարի, 20 տարի առաջ, երբ որ մենք բանակում էինք։ Ու մենք մեծ խնդիրներ ունեցանք։ Ինչի համար։ Որտեւ իրոք շատ դժվար էր համալրել առողջ մարդկանցով, մանավանդ երիտասարդներով, առողջ տղաներով։ Շատ դժվար էր։ Ու չէին կարող համալրեինք։ Բացի դրանից, չկա ոչ մի պետական ծրագիր։ Եթե կներեք, փողոցի ոստիկանը, որը որ մեքենայով ման ա գալի փողոցում, ստանում է շատ ավելի շատ կամ հավասար այն զինվորից, որը նստում է խրամատում կամ ծառայում է բանակում, նա կյանքում չի գնա բանակ ծառայի։ Այդ պայմանագրային է։ Ես նույնիսկ փաստեր ունեմ։ Ես ունեմ ծանոթ երիտասարդներ, որոնք ծառայել են բանակում, դուրս են եկել, գնացել դառել են ոստիկան։ Ու միջոցով ասեմ սպաներն էլ այսօրվա իրանց որոշ ստորաբաժանումների հրամանատարներ, նույնիսկ նախկին իմ հետախուզության ծառայող տղաներն են։ Ինչի են ընդից գնացել ոստիկան դառել, որտեղ ընդ ավելի շատ են մուծում։ Ասում են, ինչի՞ս պետք է ես գնամ խրամատում գշեր ցերեկ խրամատներով ֆրֆռամ, թուրքի դեմը կանգնեմ, իմ վրա կրակեն, երբ որ ասում է, սիրուն հագնված, մեքենան մի գալկով տակս, քաղաքի մեջով ման եմ գալի։ Ինչի գնամ բանի մոտ, կներեք, պահեստի մոտ ավտոմատով կանգնեմ եւ հսկեմ այդ պահեստը։ Հարց է տալի։ Հանուն ինչի։ Ես ստե լավ էլ ապրում եմ, ընտանիքը պահում եմ, ինչի՞ս պետք է։ Սպեցնազի կեսը դուրս է եկել, գնացել դառել է ոստիկան։ Հասկանում եք։ Որտեւ այնտեղ է, իրենք սա ոստիկանական երկիր է սարքել, չի լինելու ոչ մի բանակ։ Ու ես ձեզ ասեմ, 26 թվից հետո պայմանագիր է, երբ որ եթե մնաց Նիկոլը, թուրքերը պայման են դնելու, որ հայկական բանակը չպետք է ունենա ծանր ոչ մի զենատեսակ։ Հայկական բանակը, ասենք, պետք է լինի 5000 հոգի մարդ, ու ես սա օդից չեմ ասում։ Այդ պայմանը պատրաստում են։ Ու սա գիտի։ Դրա համար էլ կրճատում, ասում է, զենքեր ենք առնում։ Եթե դու բյուջեն կրճատում ես, 200 միլիոնից ավել դոլար բյուջե ես կրճատում։ Այն դեպքում, որ Ադրբեջանը 90 միլիոնով, առանց էդ էլ մի քանի անգամ մեր բյուջեից ավել ավելացնում է։ Դու 200 միլիոն կրճատում ես։ Այդ ո՞նց ես զարգացնելու այդ բանակը։ Առանց գումարի ո՞նց ես զարգացնելու։ Ես ասում եմ, ստախոսությունը եւ պոպուլիզմը դառել է այս իշխանության, գիտեք, ու մարդիկ ուզում են հավատան, գիտեք, մեր ժողովրդի մեջ բան կա, չէ՞, մեծ մարդուն հավատալ։ Բայց սրանք ժուրնալիստ, դեղին ժուրնալիստներ են, պոռնո կինոների նկարահանվողներ են, տրուսիկ ծախողներ են ժամանակին եղել։ Այսօր իրանք երկիր են ղեկավարում։ Փողոցից եկել թափթփուկներ երկիր են ղեկավարում։ Այդ ԹՊ Կոչեցյանն էլ ասում եմ, քայով որ մի բան սկսում է, քայով էլ վերջանում է։ Պարոն գեներալ, այ խոսեցիք բանակից մեր ամենացավոտ հարցերից մեկի մասին, եւ պիտի ասեմ, որ մեր պաշտպանության նախարարն էլ վերջերս հայտարարեց, որ մենք այսօր վերջին այդպես զենքերն ենք առնում, վերջին այսպես կոչված նոր որակի, նոր տիպի։ Բայց ասում եմ, մեր բանակի նպատակը սպառազինությունից հետո երբեք չպիտի լինի ագրեսիվ ինչ-որ գործողությունների դիմել։ Այսինքն Հայաստանի սահմաններից երբեք չի անցնելու։ Եվ կարդամ, ասեմ, որ այս մարտահրավերների պայմաններում այսօրվա ինչ իրավիճակում է մեր բանակը, ի վերջո, ձեր կարծիքով։ Ես չեմ ուզում գնահատական տամ բանակին, մի պարզ պատճառով, որտեվ շատ լավ եմ վերաբերվում սպայական կազմի հիմնական մասին, եւ եթե ես տվեցի ինչ-որ գնահատական, ես չեմ ուզում իմ պատճառով այդ սպաների մասին վատ կարծիք լինի կամ չեմ ուզում ձևավորեմ կարծիք, որը որ սազական չի բանակին։ Բայց մի բան ասեմ, դե կարող է մի գնան, ասենք, մի հատիկ ժամանակակից զենք առնեն այդ բյուջեով։ Կրճատում են բյուջեն։ Հասկանում եք, կարող եմ մի հատիկ ինչ որ բան առնեմ, բայց ըստ իմ տեղեկությունների չեմ ուզում, նորից եմ ասում, չեմ ուզում գնահատական տալ իմ տեղեկությունների մասին։ Բանակը պետքա զարգանա ծրագրով։ Զենքը գնելու համար դու պետքա հիմնավորես այդ զենքը ինչի ես գնում։ Այն չի մի որ գնաս, ասենք զենքը առնես, այ սիրուն բան առանք, տանկ առանք կամ հակաօդային միջոց առանք։ Հնա Ֆրանսիայից լակատրը ստացանք։ Ստացանք, հետո ժամանակակից է, ժամանակակից է։ Մեզ պետք է։ Ոչ։ Կարամ ապացուցեմ խի ոչ։ Ոչինչ մեզ չի տալի։ Բացարձակ։ Ու նման հարցեր կան շարունակ։ Բանակի, երբ որ պաշտպանության նախարար է, ես երկրի ղեկավարին ասացի, ինձ պետք է 3 տարի խաղաղություն։ Դա եղել է 21 թվին։ Մենք ունենք 3 տարի։ Ես իրան ասել եմ, 2-ից 2.5, 3 տարի։ Հետո պատերազմ անելու, մենք պիտի պատրաստվենք։ Ու ինձ պետք է 3 տարի, փշի-փշի է պետք անել ու զարգացնել բանակը։ Ու պայմանավորվեցինք, 40 հատ սպա եկավ, բարձրագույն գիտնականներ եւ այլ եւ այլ։ Այսպես գիրք սարքեցինք զարգացման։ Երբ որ զարգացման գիրք սարքեցինք, ես որ եկա Մոսկվա, նայեցին, բան ասեցին, ну, Аршак, мы вот вроде все сделали, ասի, нет, вы все не сделали. Все, что написано в этой книге, оружие, там, ասենք, կազմավորումները, վերակազմավորումները զորամասերի եւ այլ եւ այլ։ Հիմա դուք էլ պիտի գաք, մեզ օգնեք եւ այդ զենքերը մեզ պիտի տաք։ Ու պայմանավորվեցինք։ Անցավ 20 օր, ինձ հանեց գործից։ Ինքը դրա մասին տեղյակ էր։ Ու հիմա էլ ընկել են աշխարհով մեկ։ Կներեք, տրուսիկ մայկա են առնում։ Ասում են ժամանակակից բաներ ենք անում։ Կներեք, մենք չեմ ուզում ասեմ, որ կարևոր չի համազգեստը, շատ կարևոր է, որպես մասնագետ եմ ասում։ Բայց 90-ականներին մենք բոթասներով էինք կռվում սարերում եւ բաներով, ով ինչ ուներ, ու հաղթեցինք։ Եվ մենք հիշում ենք, երբ պատերազմների ժամանակ շատ դեպքերում, ասենք, երբ որ մանավանդ զորակոչ ես անում, այնպես չի, որ սաղին հագցնում ես համազգեստ։ Կարա եւ լինի ուրիշ ձև, բայց ամենակարևորը ոչ թե նույնիսկ այդ ամբողջ պրոցեսը պետքա լինի առաջինը ամբողջական, եւ ամենակարևորը դու պետք է կարողանաս կազմավորես զորքը։ Պետք է այդ զորքը կարողանաս մարտի տանես, պետք է կարողանաս պլանավորես մարտը։ Հասկանում եք։ Իսկ երբ որ հելնում հայտարարում են, ասում են սոված կմնանք, թողենք եթան, վերջին հենց էլա մերոնք թողին դուս եկան։ Ասում է, սահմանում, ասում է, 1.5 տարվա ընթացքում զինվորի կորուստ չենք ունեցել։ Շատ լավ է։ Մենք էլ ենք կողմ, որ զինվորի կորուստ չլինի։ Է, բայց խի լինի, եթե սաղ տվել ենք։ Այ 26 թվից հետո նորից կլինի, որտեւ էլի են ուզելու։ Չեմ կարծում, որ իրենք կարան զարգացնեն բանակ։ Նորից եմ ասում, իրենք 8 տարի է իշխանության են։ Իրենց հաշվետվության ժամանակն է։ Իրենք ոչինչ չեն արել։ Նայեք պատուհաններից։ Թող մեր ժողովուրդը բացի պատուհաններ ու նայ։ Ու ասի, այդ 14 միլիարդը ինչի վրա են ծախսել։ Թող մատով ցույց տա։ Այդ պստիկ, կներեք, պետության համար 14 միլիարդը եկա փող է։ Պարոն գեներալ, շատ ցավոտ փաստեր եք բերում իհարկե, բայց մենք քանի որ փաստերի, անակնկալների եւ կարծիքների հեռուստալիք ենք, հաճույքով լսում ենք մեր բոլոր հյուրերին, առավել եւս ձեզ նման անձնավորությունների, որոնք իսկապես շատ սրտացավ այսպես հարցեր են բարձրացնում։ Ես ուզում եմ մենք հիմա այս ամենից հետո վերադառնանք Վաղարշապատի խոշորացված համայնքի թիմ ընտրություններին, որտեղ ձեր կառույցը նույնպես ունի իր ներկայացուցիչը։ Ինչ կարող եք այդ մասին ասել։ Պարոն Ղուշյան, գիտեք, նայում եմ այդ ընտրություններին ու մի քանի այսպես բաներ կա, որ կուզեի նշեի։ Ու առաջինը, այդ բանավեճ են ասում, ինչ են ասում, այդ կիրակի օրը, որ տեղի ունեցավ։ Մի քանի ներկայացուցիչներ, առաջի համարներ եկան այնտեղ։ Առաջինը, ես հասկացա մի բան, որ մեր երկրի իշխանությունը, որը ասում է կուսակցություն, ժողովրդավարություն, պարլամենտարիզմ, հասկանում եք, բայց միևնույն ժամանակ իր ներկայացուցիչը ասում է, ես պատասխան չեմ տալի, չգիտեմ, ընդեն մեկը Էջմիածինում, որ գողացել է իրանց ՔՊ-ի ներկայացուցիչը, որ ղեկավարում էր, ինչ որ մի հատ կին, ասում է, ես իր համար պատասխան չեմ տալի, ես իմ տեղն եմ տալի։ Չէ, ընկեր, դուք կուսակցություն եք, ժողովուրդը գնում է, այդ ոչ թե ընտրում է Սիմոն Սիմոնյանին կամ չգիտեմ ում, գրած է, ասենք, համահայկական ճակատ, իրա դեմն է դնում։ Կուսակցություն է ընտրում, մեր ընտրություններում անձեր չեն ընտրում, ընտրում են կուսակցություններ։ 8 տարում, կասեմ, ես 30 տարում ոչինչ չի փոխվել։ Ու ինքն էլ չի փոխել։ Որտեւ ՔՊ-ի ներկայացուցիչը Էջմիածինում ասում է, փաստացի ասում է, ես ասում է, ես ինձ համար եմ պատասխան։ Ո՞նց ես քեզ համար պատասխան տալի։ Ո՞նց։ Այդ ոնց էլ է, մի ՔՊ-ականի դրին գողացավ վրները, այնպես բաներ արե, որ դուք չեք կարողացել քրեական գործ չհարուցեք, որովհետեւ մենք գիտենք, ամեն ինչ ներվում է այդ կուսակցության ներկայացուցիչներին։ Հիմա նորից ՔՊ-ական պետք է վերցնենք, հույս ունենալով, որ նույնը չի կրկնի։ Ու ինքն էլ ասում է, ես պատասխան, ո՞նց չես տալի, հենց տալիս եք։ Որտեւ ընտրությունները, նորից եմ ասում, ոչ թե ընտրել են ընդ, չգիտեմ, այդ աղջկանն ասում են Ձիաննա, ոչ թե գնացել են ցուցակի մեջ եղել է Ձիաննայի դեմն են բան դրել, պտիչկա կոչեցյալը։ Այ գնացել են կուսակցության անվան դեմն են դրել այդ նշանը։ Հասկանում եք։ Մարդիկ կուսակցություն են ընտրում։ Դա առաջին իմ դիտողությունը։ Երկրորդ դիտողությունը, որ ուզում եմ ասեմ։ Ասում է, դուք զինվորական եք, ում ժողովրդի մոտ գիտեք ոնց, այսպես տպավորությունն է, որ զինվորականը այդ ինչ որ համազգեստով մարդ է, զենքը ձեռը։ Ուրեմն ես ուզում եմ բոլորին բացատրեմ, ինչ է նշանակում զինվորական։ Եթե դու հրամանատար ես, ասենք զորամասի հրամանատար ես, հա, կներեք, շինարարությունն էլ է պլանավորում զորամասի հրամանատարը։ Այդ կազարմաները ո՞վ է սարքում։ Ո՞վ է պլանավորում սարքել եւ զարգացնել։ Զորամասի հրամանատարությունը շտաբի հետ միասին։ Հոսանքի կաբելները ո՞վ է պլանավորում գցել, ոնց գցել, ինչ անել, ինչ անել։ Զորամասի հրամանատարությունը շտաբի, այնտեղ կա, ասենք, ծառայություն, որը զբաղվում է ամեն հարցով։ Բոլոր տնտեսական, ինչ որ կա քաղաքում, բոլոր այդ ամեն ինչը կա զորամասում։ Եվ զորամասի հրամանատարը, եթե սենց վերցնես, կարա հանգիստ լինի ցանկացած քաղաքի ղեկավար։ Իսկ եթե դու կորպուսի հրամանատար ես եւ ունես մի քանի զորամաս, դա մի քանի քաղաքները։ Իսկ եթե դու զինված ուժերի նախարար ես, դա կարամ ասեմ առանձին պետություն է։ Զինվորականը կարա լինի ամենաէֆեկտիվ կառավարիչը։ Սաղ աշխարհում այդպես է։ Նորից եմ կրկնում, զորամասի հրամանատարը պատրաստի ղեկավար է։ Իմիջիալոց ասեմ, եթե քաղաքապետը չի մտածում ոնց անի, որ ասենք, նու մտածում է, բայց չի, իր պարտականությունը չի, որ գնա ամեն տուն ինչ որ հաց սարքի, կերակրի, զորամասի հրամանատարը էդ էլ է պլանավորում։ Զորամասի հրամանատարը մտածում է ոնց հագցնի իր զինվորին, ոնց կերակրի, ոնց պարկասնի քնելու, ոնց աշխատացնի եւ այլ եւ այլ։ Հələ չհաշված են շենք շինությունները, որոնք պլանավորվում են, զորամաս են կառուցվում, չէ, այն ճանապարհները, դրանց հավաքելը, դրանց մաքրելը, այդ սաղ զորամասի զիբիլ հանելուց վերջացած, չգիտեմ, այնտեղ զուգարաններով եւ այլ եւ այլ, այդ սաղ զորամասի հրամանատարության ուսերի վրա է։ Եւ թող գնան սաղ իրանց գլխին սառը ջուր լցնեն։ Այդ, չգիտեմ, միջազգային հարաբերություններ ավարտած, ես քաղաքապետ լինեմ, այն մյուսը իրավաբան, այն մյուսը, դրանք շատ փոքրիկ ուղղություններով մասնագիտացված մարդիկ են։ Շատ պստիկ։ Ով ուզում է սեղի։ Եթե դու ավարտել ես ինչ որ ֆակուլտետ, դու պստիկ մասնագետ ես։ Իսկ զինվորականը լայն մասնագետ է, որտեղ նա կառավարում է մարմիններ, զորքեր։ Կոչ եմ անում բոլորին ընտրել համար 2, համար 2-ը, համահայկական ճակատ կուսակցությունը, որի ցուցակում առաջի համարը գնդապետ Սիմոնյանն է, Արտյոմ Սիմոնյանը։ Բայց համարյա ամբողջ այդ մեր համահայկական ճակատ կառույցը կազմված է պայեստազորի սպաներից, շարքայիններից, մարտական գործողությունների մասնակիցներից, եւ մենք միակն ենք եւ տարբերվում ենք բոլորից հենց դրանով։ Ու մենք, նորից եմ կրկնում, ոչ մեկի հետ կապ չունենք, բայց ուզում եմ հայտարարեմ, ամեն ինչ անելու ենք, մենակ այդ Ք կոչեցյալը չլինի այդ Վաղարշապատ համայնքում։ Ամեն ինչի գնալու ենք։ Պետք կլինի մեկի հետ պայմանավորվենք։ Ուրեմն կպայմանավորվենք, եթե այդ պահը եկավ, համաձայնացնելով մեր ընտրողների հետ։ Ամեն ինչ անելու ենք, որ, նորից եմ ասում, այսօրվա իշխանությունները Էջմիածինից էլ զրկվեն։ Եղավ, շնորհակալ եմ, պարոն գեներալ, այսօրվա զրույցի համար։ Կարծում եմ, որ ձեր առաջարկը պետք է լուրջ քննարկեն նաև մյուս կառույցների ղեկավարները եւ գան ընդհանուր հայտարարի։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մաղթում ամենայն բարի եւ կարծում եմ, որ առաջիկայում առիթ կունենանք իհարկե նաև ուրախ այսպես իրողությունների մասին խոսել։ Շնորհակալ եմ։ Սիրելի բարեկամներ, մենք այսօր հերթական անգամ ուղիղ կապով միացել էինք Մոսկվայում գտնվող համահայկական ճակատշարժման ղեկավար Արշակ Կարապետյանին, Պայեստի, այսպես կարելի ասել, մի հզոր թիկնազորի, կարելի ասել մարդկանց ղեկավարի, ով ուզում է մեր երկրում ինչ-որ բան փոխել։ Դե կապրենք, կտեսնենք, այսօր այսքանը, ցտեսություն։